Որովհետև ասենք երիտասարդությունը պետք է որ էլի ունենային հնարավորությունները ինչ որ սահմանադրությունում կա, այսինքն հա պետք է զարգացած վիճակում թողնի, որ իրանք ոնց գիտեն, ինչ գիտեն, լեցեվի կառավարեն վաղում իսկ մեր երկիրը, իրանք ավելի շատ բաներ գիտեն, քան ասենք մեր ասենք սերունդը, իրանք ավելի կարճ են մտածում, իրանք ավելի զարգացած են, ես հպարտ եմ դրան, ու ես շատ ցավում եմ, որ այդպիսի բան տեսա իմ աչքերով, ու ես չի հավատում իմ աչքերին, գազի տես չի կարելի վերաբերվել մի ազգի երիտասարդության հետ, որ այդ ազգի երիտասարդությունն ավելի շատ սահմանափակա, ու այդ երիտասարդները չեն լքում Հայաստան, հասկանում եք, այդ իրանց մեծ պատիվա բերում, ու այդ Հայաստան չլքող երիտասարդության այդ ձևի ձերբակալել ես ոչ մի երկրում չեմ տեսել, ես շատ երկրներում եմ եղել, մանը մեկի ամեն ինչ տեսել եմ, տենց ասենք ընդհարումներել եմ պատահել, որ հանդիպել եմ, անցել եմ, բայց այդ ձևի չէի պատկերացնել, էլի ճիշտ է, վնասվածներ, բաներ, փառք Աստծո, ոչ մի ինչ չեղավ, ես դեռ ուրախանում եմ, բայց գլխի վայր, ասենք 23-ին չեղավ, չէ, այդ եղավ հենց իր ասած ժամանակ ընթացքում, ինչ վերաբերվում է ասենք այդ դրությանը, ես շատ վատ տարա, ճիշտ ասած, ու շատ ցավում եմ, դա ես չէի ուզենա տենայի, էլի դրա համար ես ինչ արեցի, որ ինձ ասենք ոստիկանությունը ձերբակալեր, չձերբակալեցի, չգիտեմ ինչի, բայց դեռ չձերբակալեցին, երևի հենց խնդիրները բոլորն էլ հասկացան, որ ես ուրիշ ձևի եմ ցավում ասենք, ու բոլորն էլ ասենք այդ երևույթը չգիտեմ ոնց էլ գնացին. Ամեն դեպքում ես ինձ մի բան կասեմ, ես հպարտանում եմ այսօրվա երիտասարդությունը, իրանց մտածելակերպով, իրանց արժանապատվությունով, իրանց վատ ու լավով, ու թողեք իրանց հանգիստ, թողեք իրանց հանգիստ, ձեռնի տվեք երիտասարդությանը, թողեք զարգանան, նայեք ինչ ա կատարվում, դուսը, տղա, աղջիկ խառնվել են իրար, այս մաքուր երիտասարդությանը հանգիստ թողեք, չի կարելի ձեր երեխեքին հլը պատկերացրեք, գլխի վայր տանեն, ինչ կլնեք, հաջողվեց կոտրել երիտասարդությանը, չի կարելի երիտասարդությանը կոտրել այսօրվա, հնարավոր չի, ռեզինը ծալվում է, բայց չի կոտրում, հիմա երիտասարդները ավելի զգուշացան, ավելի փոշ ձեռք բերեցին, բայց երիտասարդները ոչ են ուզում դուզգան ոստիկանության դեմ, կամ ոստիկանություն իր ժողովրդի երիտասարդության դեմ, վաղը միսօր մեր ազգը պաշտպանող երկու հայ նույն դիրքերում իրար են խփելու, դուք հետ պաշտպանելու Հայաստանի Հանրապետությունը, պետք է Ղարաբաղ տանը սպանեն, պաշտպանելու է երիտասարդությունը, ես եմ պաշտպանելու, ոչ իրանք են պաշտպանել, հիմա միակ պաշտպանիչ շերտը ընդհանրում է կատարվում, ոնց կարելի է դա թույլ տալ, ոչ մի հայ, եթե տես մի հայ կա, դա թույլ է տալի, դա ազգի դավաճանը։